30 տարի շարունակ աշխարհին բողոքում էինք, որ Թուրքիան եւ Ադրբեջանը Հայաստանն ու Արցախը շրջափակման մեջ են պահում, որի պատճառով մեր տնտեսությունը կաթվածահար է լինում։ Մինչդեռ այդ նույն 30 տարիների ընթացքում Ղարաբաղյան կլանի ու նրան աջակցող թափթփուկի անձնական բյուջեն ծաղկում էր, իսկ Ադրբեջանն իր ճկուն քաղաքականությամբ 30 տարի շարունակ աշխարհին բողոքում էր, որ Հայաստանը բռնազավթել է իր տարածքի 20%-ը եւ սպառազինվում էր ժամանակակից ռազմատեխնիկայով։ Այսօր ընդդիմադիր խունտան փոխանակի լուր աշխարհի հայտարարի, որ Ադրբեջանը ագրեսիայի է ենթարկել մեր ինքնիշխան տարածքը, դեռ որոշ տգետներ ու տհասներ օրը 24 ժամ զառանցում են Ադրբեջանի գոյություն չունեցող միջանցք տալու և Կազանի Լավրովյան միֆ պլանից, որն առանց Մինսկի մյուս համանախագահների համաձայնության չէր կարող լինել։ Քննադատում են, թե ինչու մենք մաս կազմեցինք Սովետական Միությանը, մեկը չկա հարցն ուղի, իսկ ինչ պետք է անեինք։ Սիրելի հայրենակիցներ, կադրային քաղաքականությունն ավելի բարդ է, քան որոշները պատկերացնում են, իսկ շատերի մոտ այդ հարցով շահադիտական մոտեցում կա, թե ինչու ինքը չէ տվյալ պաշտոնում։ 3 տարի իրենց հեղափոխական առաջամարտիկ համարողները պետք է լավ գիտակցեն, որ հեղափոխությունը 25 տարվա հետևողական և սկզբունքային պայքարի արդյունք է։ Այդ որոշները թող լավ հիշեն, թե ինչպես 2017 թվականի համապետական ընտրությունների ժամանակ Հայաստանի քաղաքացիների 80%-ից ավելին իրենց ձայնը վաճառեցին 10,000 դրամով, որի պատճառով ունեցանք այն, ինչ ունենք։ Հիմա ինչ, այդ 80%-ին, որոնց մեջ համոզված են, որ այդ որոշներից եղել են, պետք է կախաղան բարձրացնենք ու արտաքսենք երկրից, թե նրանք պետք է տեղ զբաղեցնեն համապատասխան իրենց գիտելիքների։ Ժողովուրդ ջան, այո, բաց թողումներ լինում են, առանց որի հնարավոր չի էլ կարող լինել։ Ուղղակի դրանց նկատմամբ պետք չէ անտարբեր գտնվել և կուրորեն ընդունել այն։ Նման դեպքերում պետք է բարձրաձայնել և տեղին քննադատել, որպեսզի ջուր չլցնենք ներքին ազգադավ բանդայի ջրաղացին։ Ցավոք, այդպես էլ չունեցանք իրերն իրենց ճիշտ անունով կոչող կայուն և սկզբունքային հասարակություն։ Մեկը մյուսին քննադատելուց առաջ լավ կլիներ մի փոքր խորհեին նոր արտահայտվեին, հատկապես կադրային քաղաքականության առավել ևս դիվանագիտության հետ կապված հարցերում։ Հենց սա է պատճառը, որ չենք կարողանում պահպանել մեր ինքնությունն ու կայուն տեղը աշխարհում։ Գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Փայլակ Ուրուսյանը։ Info.am-ը գրում է. Ստոկհոլմում Հայաստանի ու Ադրբեջանի ԱԳ նախարարների հանդիպում տեղի չի ունեցել։ ԱԳ-ն Ստոկհոլմում ԵԱՀԿ նախարարական համաժողովի շրջանակներում Հայաստանի ու Ադրբեջանի ԱԳ նախարարների հանդիպում տեղի չի ունեցել։ Այս մասին Armenpress-ին տեղեկացրեց Հայաստանի Հանրապետության ԱԳՆ մամուլի քարտուղար Վահան Հունանյանը։ ԵԱՀԿ 28-րդ նախագահական համաժողովի շրջանակներում Հայաստանի ու Ադրբեջանի ԱԳ նախարարների հանդիպում տեղի չի ունեցել։ Ընդգծեմ, որ հայկական կողմը երբեք չի խուսափել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո Լեռնային Ղարաբաղ հակամարտության կարգավորման գործընթացի շրջանակներում հանդիպումներից, ասել է Հունանյանը։ FreeNews.am-ը գրում է. Հալեպի նահանգապետը պատրաստակամություն է հայտնել օժանդակություն ցուցաբերել հայկական կառույցներին։ Սիրիայում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Տիգրան Գևորքյանը Հալեպում հանդիպում է ունեցել Հալեպի նահանգապետ Հուսեին Դիաբի հետ։ Սիրիայում Հայաստանի դեսպանությունը տեղեկացնում է, որ հանդիպման ընթացքում զրուցակիցները քննարկել են Հալեպ նահանգում առկա սոցիալ-տնտեսական հարցերը, այդ թվում Հալեպահայ համայնքի առջև ծառացած խնդիրները և դրանց լուծման ճանապարհները, ինչպես նաև նահանգի հետ պատերազմյա վերականգնման աշխատանքների ընթացքը։ Դեսպան Գևորքյանը նահանգապետին տեղեկացրել է, որ Հալեպի ժամանել Հայաստանի Հանրապետության հումանիտար ականաձերծման և փորձագիտական կենտրոնի առաքելության հերթական 8-րդ հերթափոխը։ Դեսպանը տեղեկացրել է նաև, որ հումանիտար առաքելության նախորդ հերթափոխերի աշխատանքների արդյունքում նահանգում ականաձերծվել է ավելի քան 750 000 քառակուսի մետր տարածք, վնասազերծվել է 580 միավոր պայթուցիկ սարք, իսկ առաքելության կազմում գործող հայ բժիշկներն անհրաժեշտ բուժօգնություն են ցուցաբերել նահանգի շուրջ 36,000 բնակչի։ Նահանգապետ Դիաբը խորին շնորհակալություն է հայտնել Հայաստանին ու հայ ժողովրդին դժվարին այս շրջանում Սիրիայի ժողովրդին օգնության և բարեկամության ձեռք մեկնելու համար։ Վերջինս պատրաստակամություն է հայտնել իր կողմից անհրաժեշտ օժանդակություն ցուցաբերել Հալեպում գործող հայկական եկեղեցիներին, դպրոցներին, մշակութային
հայերային ու մարզական միություններին եւ առհասարակ Հալեպահայ համայնքին։ Հալեպ աշխատանքային այցի շրջանակում դեսպան Տիգրան Գևորքյանն այցելել է Հայաստանի հումանիտար առաքելության կենտրոնակայան, որտեղ հանդիպում է ունեցել առաքելության ղեկավարության, հումանիտար ակազերծում իրականացնող խմբի մասնագետների եւ բուժ անձնակազմի ներկայացուցիչների հետ։ Դեսպանը ցանոթացել է կատարված աշխատանքների ծավալներին, ինչպես նաեւ քննարկվել են Հալեպ նահանգում առաջիկայում իրականացվելիք գործառույթները։ Հայաստանի Հանրապետության դեսպանը բարձր է գնահատել հումանիտար առաքելության ներկայացուցիչների մասնագիտական հմտություններն ու կարողությունները եւ հաջողություն մաղթել հետագա գործունեության մեջ։ Սլիմ Էյեմը գրում է, ԱՄՆ պետ դեպարտամենտի ղեկավարը զգուշացրել է Ռուսաստանին. Ռուսաստանը շատ լուրջ հետևանքներ կունենա ԱՄՆ-ի և Եվրոպայի կողմից, եթե վերսկսի իր ագրեսիան Ուկրաինայի դեմ։ Այս մասին ասել է ԱՄՆ պետ դեպարտամենտի ղեկավար Էնթոնի Բլինքենը։ Էնթոնի Բլինքենի խոսքով ՆԱՏՕ-ն Ռուսաստանի դեմ ագրեսիվ գործողություններ չի ծրագրում։ Միակ ագրեսիան, որը մենք տեսել ենք վերջին տարիներին, ցավոք եղել է Ռուսաստանից, ասել է պետ քարտուղարը։ Երկու երկրները Ռուսաստանը եւ Ուկրաինան պետք է կատարեն այն, ինչ պայմանավորվել են Մինսկի համաձայնագրի շրջանակներում։ Դրա մեծ մասը չի արվել, իսկ չարացի մեծ մասը չի արվել Ռուսաստանի կողմից։ Առաջին հերթին հակամարտությունը լիցքաթափելու համար Ռուսաստանը պետք է ետ քաշի այն զորքերը, որոնք կենտրոնացրել է Ուկրաինայի հետ սահմանին, հավելել է Էնթոնի Բլինքենը։ Կայքը նաև գրում է, չեմ ճանաչում Պուտինյան կարմիր գծերը Ուկրաինայի տարածքում, Ջո Բայդեն։ ԱՄՆ նախագահ Բայդենը հայտարարել է, որ չի ընդունում որևէ կարմիր գիծ Ուկրաինայի ողջ տարածքում։ Այս մասին հայտնում է Վաշինգտոնում Սպիտակ տան մամուլի ծառայությունը։ Ոչ մեկի կարմիր գծերը ես չեմ ընդունում, ասել է ԱՄՆ ղեկավարը։ Միաժամանակ Ջո Բայդենը նշել է, որ հույսը դնում է Ռուսաստանի Դաշնության առաջնորդ Վլադիմիր Պուտինի հետ երկար զրույցի վրա։ Մենք վաղուց գիտեինք ռուսական գործողությունների մասին եւ ես ակնկալում եմ, որ երկար զրույց կունենանք։ Այսպես է Բայդենը պատասխանել հարցին, թե ինչպես կանխել ռուսական ներխուժումը Ուկրաինա։ Նշենք, որ Պուտինն այս շաբաթ Ռուսիա Քալինգ ֆորումում խոսել է Ուկրաինայի կարմիր գծերի մասին։ Ռուսաստանի Դաշնության առաջնորդի խոսքով հարևան երկրի տարածքում զենքի տեղակայումը Մոսկվայի համար կլինի սպառնալիք պետության անվտանգությանը։ Իր հերթին Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան նշել էր, որ Ուկրաինայի մուտքը ՆԱՏՕ կարմիր գիծ է Մոսկվայի համար։ Սպասվում է, որ դեկտեմբերի 7-ին տեղի կունենա Պուտինի եւ Բայդենի տեսաուղերձով քննարկումը, որտեղ հիմնական քննարկվող թեմաները կլինեն Աֆղանստանը, Իրանը, Լիբիան եւ Ուկրաինան։ Երևան Times.com-ը գրում է, «Վերջապես, օրերս լույս տեսավ Ադրբեջանի ռազմական հանցագործությունների մասին Հայ Ալիև թռուցիկը, Լեհաստանի հարգանքի արժանի քայլը»։ Թոմաշ Լեխ Բուչեչը, ով համարվում է Լեհաստանի ամենաազդեցիկ քաղաքական գործիչներից մեկը, իր իսկ նախաձեռնությամբ սկսել է հրատարակել թռուցիկներ ԱՀ-ում հայերի դեմ Ադրբեջանի ռազմական հանցագործությունների մասին։ Հիշեցնենք, որ Լեխ քաղաքական գործիչ Թոմաշ Լեխ Բուչիչը հրապարակել է Facebook-յան իր պաշտոնական էջում սենսացիոն փաստ, որտեղ նա մատնացույց է անում, որ Ադրբեջանը իրեն առաջարկել է 50,000 ԱՄՆ դոլար կաշառք հայերի դեմ ռազմական հանցագործությունների մասին գիրքը չհրատարակելու համար։ Բուչիչը իր էջում տեղադրել է այն նամակ առաջարկը, որտեղ հստակ երևում է, թե ոնց են իրեն առաջարկել այդ 50,000 դոլարը ու կից գրել։ Ադրբեջանի նախագահ Ալիևը հավանաբար լսել է իմ հրապարակման մասին։ «Առաջարկ եմ ստացել ստանալ 50,000 դոլար, որպեսզի չհրապարակեմ 2020 թվականին Արցախում, Լեռնային Ղարաբաղում հայերի դեմ Ադրբեջանի կողմից ռազմական հանցագործությունները»։ Ես պատասխանում եմ Բաքվին, ազատեք հայ ռազմագերիներին, հայտարարել է Լեհ քաղաքական գործիչ Թոմաշ Լեխ Բուչիչը։ Հիշեցնենք, որ Լեհ քաղաքական գործիչը ստորագրահավաք է նախաձեռնել Ալիևին Հաագայի դատարանում դատելու պահանջով։ Խնդրագիրը ստորագրել է 126,176 մարդ։ Ստորագրահավաքը պաշտոնապես ավարտվել է։ Սա այն անձանց ձայնն է, որոնք ուզում են Ադրբեջանին պատասխանատվության ենթարկել միջազգային դատարանում։ Լեհ քաղաքական գործիչն ընդգծել է, որ իր աշխատանքը նվիրում է Ադրբեջանում գտնվող ռազմագերիներին, պահանջելով ազատ թողնել նրանց։